Ողջույն հարգելի հետևորդներ, իմ զրուցակիցներն այսօր Բայ Արմինյան հարթակի համահիմնադիրներ, ամուսիններ Լիլիթ և Նշան Օդաբաշյաններն են։ Բարև ձեզ, անչափ հաճելի է ձեզ տեսնելը մեր տաղավարում։ 44-օրյա պատերազմի ընթացքում ստեղծվեց մի հարթակ, որը անմիջապես մեծ արձագանք գտավ, հատկապես հայության կողմից։ Հարթակը կոչվում էր Բայ Արմինյան։ Ես արդեն տեղյակ եմ, որ միտքը սկզբնական եղել է Լիլիթինը, միտքը պատկանում է Լիլիթին, և սկսենք զրույցը հենց Լիլիթի հետ։ Նախ ուզում եմ հասկանալ, չեք ծնվել Հայաստանում, չեք մեծացել Հայաստանում, Հալեպում եք ապրել, որտեղից այսպես այսքան մեծ հայրենասիրություն ու նաև հայրենատիրություն Հայաստանի հանդեպ, տատիկից է, պապիկից է, ծնողներից է, և արդեն անցնենք հարթակի։ Նախ շնորհակալ եմ ժամանակին համար, որ հատկացուցիք խոսելու Բայ Արմինյանի մասին։ Սիրով։ Մենք բոլորը սպյուրքը վստահ եմ մեզի պես է, ինձ և Նշանին պես, որ փոքր եղած ժամանակ մեր մեծ հայրերը, մեծ մայրերը, քերիները եղած են չարթ տեսած անձեր։ Փոքր եղած ժամանակ մենք լսած ենք ինչպես իրենք մեծած են մասմը որբանոցներու մեջ, պատմություններ, ադի արդեն գցանի այդ հունդը, որ հայրենասիրությունը գծնվի քո մեջ։ Վերջը մեծնալես, վերջ Նշանին է դամուսնանալես, վերջ Նշանը միշտ եղած է Հայաստանը այցելող, իբր բժշկական, ադամնաբուժական բաներով ոստեղ համալսարանը տաս տալու, ադով ավելի զարգացավ, իսկ 44 օրվա պատերազմը, որը սկսավ, արդեն ամենուս բոլոր հայ ժողովրդին ցնցեց, լման դարբեր սկացում արտընծավ մեջերնից, կարծես գրագմը արտընծավ, և արդեն Գլենդելի մեջ սկսած էր բոյկոտ թրկական, ուրիշ տեղեր ալ սկսած էր բոյկոտն էլ թրկական ապրանք։ Լավ էր ադի, ուրախ էի, որ մարդիկ բոյկոտ կնեին թրկական ապրանք, բայց իմ մեջը սպամ մծակեցավ, որ բոյկոտն էլ շատ լավ է, բայց բավարար չէ, պամը չեն գներ բոյկոտնելով, պետք է անոր տեղը առնենք հայկական ապրանքը, որպեսի գրնանք փոխել էկոնոմիկը, զարգացնել հայրենիքը, ադ պանով post թրի Facebook-ի վրա էչ մպացի Բայ Արմինյան, և ընկերներուս հրավիրեցի, և սի, որ եկեք իրարու հետ, սենք իրարու ինչ կա լավ հայկական արդատրություն, առաջին շաբթվա մեջ արդեն միացավ 10,000 անդամ ադ խումբին, բոլորը նույն վիճակի մեջ էին, քանի որ արդեն սկսան հրավիրել մեկը մյուսին, և 10,000 անդամ միացավ, և ավելին։ Գեծավ արգյամը սի ինչ չրի, քանի որ բադրաշ չէի, և Նշանին թիմեցի, սի Նշան, ես Facebook-ի խումբ ունիմ, որ վրանգա 10,000 անդամ, բոլորը հայ, և քաչալերել հայկական արդատրությունը, Նշանը միացավ ինձի, և սկսանք գարավարել այդ խումբը։ Սկիզբի շրջանին անշուշտ օգնություն հասցնել պատերազմի, ինչպես կրնանք օգնել, տրամահավաքներն էլ դարբեր գազմագերբություններու հետ, իմիջիայլոցս է մեր Բայ Արմինյանը հայ խումբ մնի, ուրիշ ոչ մի բանի չի պատկանիր, հայկական հայի, անոր համար ամենուն հետ կաշխատինք առանց բացառություններ տնելու, ուրեմն սկսանք տրամահավաք, վերջը որ պատերազմը վերջացավ, արդեն մտածեցինք, որ ինչ պիտի ինենք, պիտի շարունակենք կամ խումբը պիտի փակենք, կամ ուրիշ բանը պիտի ինենք, և այն ադեն որոշեցինք, որ շարունակենք և խնդիրները լուծել, և նայենք ինչպես կրնանք հայկական արդատությունը փոխադրել սպյուրքին։ Եկել եք Հայաստան և միջոցառում ունեք, հոկտեմբերի 14-ին իվենտ կամեց, ուզում եմ խոսենք այդ իվենտի մասին, բայց մինչ խոսել է իվենտից, մեր հեռուստադիտողին ասենք, որ Նշանը մինչև 6-րդ դասարանը հայկական դպրոց է գնացել, այնուհետև արդեն գնացել է այլ դպրոց, հայկական չէ, և փոքրինչ դժվարությամբ է գուցե հայրեն խոսում, կարևորը իր քայլերը ամբողջը հայկական են ու ուղղված են հայկականին, հայանպաստ են։ Համեցեք Նշան ջան, հանգիստ խոսեք։ Նաև ես հալ շնորհակալ եմ, որ մեզի այս առիթը գդրվի, որ ներկայացնենք ով է կամ ինչ է Բայ Արմինյանը, ով ենք մենք և ինչ կներկայացնենք մենք, ուրեմն ինչպես որ Լիլիթը քիչ առաջ ասավ քո հարցումից, որ ինչպես է, որ մենք օրինակի համար ես մինչև 34 տարեկան Հայաստան երբեք չեմ եղած, 1999-ին հրավիրվեցա ադամնաբուժական կոնֆերանսի, որ պիտի ներկայացնեի նյութը, և չեմ մոռնար երբեք ադսկացումը, որ առաջին անգամ
Հայաստանի հողին վրա ոդերս տրի եւ այդ սկացումը մեջ էս եկավոր վերջապես դուն եկա։ Ինչպես որ Լիլիթը սա մենք երբ որ գմեզնայինք միշտ մեծ հայրս, մեծ մայրերս գբատմեին չարտի մասին եւ ինչպես իրենց ազատել են այդ չարտի ադեն դեպի Սուրիա որ քաղտեր են եւ ադին միշտ մեջս մնացել է եւ այդ հայասիրությունը գա ու գմնա եւ ինչպես որ Լիլիթը նաեւ սա միշտ ավելի զարգացել է ես չեմ սեբեր իմ ինձ ինքս իբր սուրիացի բայց հայրուն դոգոսով գսկամ որ ես հայ եմ առաջ հայ եմ եւ հայ եմ որ գաբրիմ միացյալ նահանգներում ուրեմն երբ որ սկսավ այս բադերազմի ադենը ինչպես որ լիտեսավ շատ մեծ ցնցում էր եւ համախմբեց ամեն հայերուն աշխարհի շուրջ եւ երբ որ Լիլիթը սավ իմ օգնությունս բետկոնի այդ Facebook-յան էջը որ ինքը ստեղծել էր եւ սա որ 10000 հոգի միացավ առաջին շաբթվա մեջ բայց մորցավ ասելու որ գարձես թե օրական 1000 անձեր գտիմեին որ միանային մեզի եւ մեծ սիրով ադի ընդունեցի իբր կորձնեություն եւ գրծածս ըրի որ օգտակար դառնամ այդ ադեն ուրեմն ինչպես որ ասավ սկսանք ամբողջ դարբեր գազմագերբություններով հետ աջակցել եւ իրենց ներգայացնել տրամահավաքնել հասցնել եւ բادرազմը վերջանալեն հետո մեկ անգամ են գարձես թե մեկ օր առաջ հաղթելու ենք կմտածեինք որ երկրորդ օրը արդեն այդ բادرազմը վերջացավ ոչ լավ ծևով հայերուն համար, բայց մենք որոշում պետք է գայացնենք, շարնագենք, չէ թե թաթրենք։ Եվ միան նշանակ որոշեցինք, որ մեր նպատակը հայ արդատրողին փոքր միջին արդատրողին օգտակար դառնալն էր, իրենց աբրանքը ներգայացնել Սպյուրքին եւ արդերբրում եւ նաեւ ցույց տալ, որ հայը ինչքան ստեղծագործ է, ինչքան որակյալ աբրանք գարդատրե եւ ադի ցուցաբերել չէ թե միայն սպյուրքահային այլ շատ ավելին մենք ուզեցինք որ այդ հայ արդատրանքը դեսնե օդարը եւ արժեքավոր է հայ դաղանդը հայ արդատությունը եւ հայ բրենդը հենց ադոր վրա սկսանք աշխատելու եւ հարթակը ստեղծվեցավ առակ ուրեմն ադի մեոգես տարի առաջ էր եւ այդպես ինչպես նշեցիր այս ուրբաթ օրը պիտի ունենանք երկրորդ ամենամյա ժողովը որ մենք գործենք ադ քիդությունը բերել Հայաստանի արդատրողին որ ինչպես կարելի է եւ ինչպես հնարավոր է հաջողցնել իրենց բիզնեսը արդերբում շատ բար ովքեր կարող են մասնակցել այս իվենթին միջոցառմանը Բայ Արմինինը ունի շատ վաճառողներ, գրնամսել մոտավորապես 1000-ն ավելի վաճառողներ, բայց մենք արիթը դվինք մոտավորապես 250 վաճառողներ եւ արդատրողներ պիտի ներգալան եւ գկարձեմ, որ շատ լավ խոսնակներ ունենք, 8 խոսնակներ, որ պիտի խոսին դարբեր նյութերու մասին, արդահանելու մասին, networking-ի մասին, ինչպես կարելի է պատրաստել ընկերությունը արդահանման համար եւ այլն։ Իվենթը անվճար է, բայց ամեն հայ արդատրողի ուզեցինք փածը լա։ Ամեն հայ արդատրողի գվաճարեն Բայ Արմինյանի վրա կամ ոչ, քանի որ մեր նպատակը հայրենիքին օգտակար դառնալ է, ուրեմն ամենուն փած է, բայց դժբախտաբար դեղերնի սները էսին մեզի 250 հոգիի փավարար է, սո արդեն գարձեմ լեցուներ առաջին շաբթվա մեջ արդեն լեցվեցավ դեղերը եւ մարտիկ քրանցվեցան որքան։ Ահա, շատ բարի։ Դեկտեմբերի 10-ին, 11-ին արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում ունեք շատ մեծ միջոցառում։ Խնդրելու եմ, ասեք, ինչ միջոցառում է նպատակը, էլի նույնն է արդյոք, եւ վայրը նշեք, ովքեր կարող են մասնակցություն ունենալ, մասնակցել, որպեսզի մարտիկ իմանան տեղյակ լինեն Լիլիթ ջան համեցեք ասկի առաջ ունեցանք մեկ հատ զատգվա արթիվ 50 վաճառող Հայաստանեն մասնակցեցան եւ բացինք բոլոր հայ քաղուտին Լոս Անջելեսի մեջ ուրեմն հոնդերեն եւ ոստերեն իրար միացուցին առաջին անգամը լալով
ներգայացուցինք ֆեստիվալը։ Հիմա պիտի ունենանք Hope for Christmas անունով ծերնարկումը Գլենդելի մեջ, որ ավելի մեծ է դեղը, նորեն նույն ձևով Հայաստանի արդատրողը եւ Սպիրկի Գլենդելի մեջի արդատրողներ իրար միանան ներգայացնեն իրենց արդատրությունը։ Հայաստանի մեջ են այս անգամպայց մասմը հավանապար քան եւ իրենք իրենց ցերկովը ցուցադրեն իրենց արդատրությունը։ Ավելացնեմ, որ Զադիգի ֆեստիվալին ունեցանք 1 օր գիրագի օրով ամբողջ օրը, բայց այս անգամ պիտի լա 2 օր, ուրեմն շաբաթ գիրագի պիտի լա ամսուն 10-ին 11-ին, եւ պիտի լա Glendale Civic Auditorium, ովքեր որ Glendale-ի մեջ են, արդեն լավ դեղյակ գլան որ դեադի։ Նաև այդ հյուրերու մասին, որ Հայաստանեն պիտի ներգայանան, հրավեր ուղարկեցին իրենց, որ վիզաները հստանան, եւ հույսով են, որ մոդադենեն ադոր պատասխանը կստանան, հույսով են, որ պիտի լան եւ պիտի ներգայացնեն իրենց բրենդը, իրենց ապրանքը։ Եվ մեր նպատականի է, որ քանի որ Քրիսմսը եւ ամեն մարդ նվերներ գարնեն մեկը մյուսին, քաչալերել հայկականը, առնել հայկականը, օդար փամմա պիտի առնես, լավա, լավա ար եւ հայկականը ար, քանի որ վստահ եմ, որ որ հայկականը առնեն, չեն զղճար եւ գսկան դարբերությունը եւ որակը։ Ուրեմն այս ցեվով թե հայկական արդատությունը քնորթին ներգայացուցած գլանք եւ նույն ադեն կորձը ստեղծած գլանք Հայաստանի մեջ եւ այդ փոքր միջին արդատրողներուն եւ հարգավ նաեւ մեր Գլենդելի կամ Լոս Անջելոսի հայ կորձադերերուն։ Ի միջայլոց կուզեմ ասել, ինչու շատ վստահ եմ, որ հայկական որակը շատ լավն է։ Մենք մասնակցեցանք Chocolate Expo-ի գերեվի 3 շաբաթ առաջ կամ մի քանի շաբաթ առաջ, եւ ոչ հայկական շուկային մեջ։ Եվ բոլոր արդատությունները, chocolate-ները, որ մասնակցած էին, award արին, bronze medal արին, դարբեր award-ներ արին, որ հբարձանալի էր, որ հայը։ Ներգայացություն, ներգայացություն, award արա, որ ասի ինչ որակյալ համեր արդատություններ։ Բարի։ Եվ հոկտեմբերին ինչ որ fashion միջոցառում եք պլանավորել, ներկայացնենք նաև, խոսեք նաև այդ միջոցառման մասին։ Ուրեմն Հայաստանի Fashion Design Chamber-ը, By Armenia-ն եւ Empower Armenia գազմագերբությունը պատրաստած է fashion pop-up event, որը պիտի լավ Vertigo Event Center-ի մեջ, Glendale-ի մեջ, հոկտեմբեր 23-ին ժամը 1:08-ը։ Եվ պիտի ներգայանան 20-ն ավելի high designer-ներ։ Եվ պիտի ներգայանա իրենց արդատությունը, լա զգեստ կամ հագուստերեն, ակնոց, accessories։ Եվ գկաչալերենք, որ high համայնքը Glendale-ի մեջ կաչալերը աս event-ը, որ կարողանանք high designer-ին օգուտ դառնալ եւ ներգայացնել իրենց որակյալ եւ բարձր մագարտակով արդատությունները։ Eventbrite-ի վրա բան ունեն, կարելի են իրենց տիկետ գնել։ Եվ երկու մասը պիտի փականա, առաջին բաժինը բարձրաբես երթան եւ նային եւ քնեն ապրանքը, եւ երկրորդ մասը նաեւ պիտի լա ուդելի, քինի եւ ծանոթանալ դիզայներներուն, այո, շատ շնորհակ եմ։ Եվ կարելի է հարց ու փորձ լալ եւ նաեւ ներգայացում գա fashion design-ի գոմեն Էլեն Մանուկյանը, որ co-founder-ն է, եւ նաեւ Վահան Խաչադուրյանը, որ հայտնի դիզայներ է Հայաստանի մեջ, ինքը design chamber-ին նախական է, ուրեմն իրենց հալա տեղը ներգա բնիլան, շատ ուրախ ենք, որ կարողացան իրենց վիզաները այդպեսի նամակ ներգայացուցինք ամերիկյան կոնսուլին, եւ մոտ 20 դիզայներները ընդունվեցան եւ մի ներգա լանատերը միջոցառման շատ ուրախ են դա։ Բարի։ Քանի որ մեր հաղորդաշարի անվանումը Հազարան բլբուլ է, մենք ընտրում ենք մարդկանց, որոնք, ինչպես հեքիաթում եմ, անում են քայլեր, գործեր ի նպաստ հայի, Հայաստանի, հայկականի, որպեսզի կարողանանք հավքը յետ բերել նորից համատեղ ուժերով եւ մեր այգին նորից կանաչի, հավքը երկի եւ մեր այգին նորից կանաչի։ Դուք այդ հրաշք մարդկանցից եք, որի համար շնորհակալ եմ շատ, եւ ամփոփիչ հարցս, շատ բան եք անում Հայաստանի համար, բայց հաստատ ունեք տեսլական, թե ինչպեսին եք տեսնում Հայաստանը 5 կամ 10 տարի անց։
երկուսից դել խնդրում եմ պատասխան, ինչպիսի Հայաստան եք ուզում տեսնել։ Այդ հարցումը չի պատասխանած, մեկ հատ օրինակ մը բերեմ, որ նաև Բայարմինիանը գրծավ իրականացնել վերջերս, ուրեմն բավական մեծ ընկերության Ամերիկայի մեջը, որ Ամերիկայի մեջը վստահ եմ HomeGoods եւ TJ Maxx ընկերությունները գճանչնան։ Մենք հաջողվեցանք 6 Հայաստանի ընկերություններու բավական մեծ բադվեր ստացան եւ այդ աբրանքը արդեն Ամերիկայ է, արդեն ուղարկվեցավ մոտ 10 տոն աբրանք, որ ասի նաեւ նույնիսկ փորձնական օրդեր է, որ հույսով ենք, որ պիտի դառնա ամենամսյա։ Ուրեմն ադի հույսով եմ, որ մի քանի շաբաթեն հայտնի գլա եւ ասի կարողացանք ունել, ինչպես Լիլիթը միշտ գսե, ծևոմը ամեն ինչի մեջը Աստուծո ցերկի մեջը պետք է լա, եւ մենք իրականության մեջ կորձիչ ենք եւ Աստուծո կորձիչներ ենք եւ գործենք այդ հայկական արդատությունը արդիերգրում ներգայացնել, եւ հույսերնից դա է, ինչ որ հիմա գնալալ, որ քիչմը այդ բիսին չերը վիր, բայց մենք ամեն ինչ գնենք, կոնե մեր չապերով, ինչքան որ քիչ, մեր չապերով այդ բիսի անենք, որ Հայաստանը հզորանա, ժողովուրդը ավելի դնդեսական պայմանները, վիճակը ավելի բարելավվի, որ գրնան երկիրը զորացնել, եւ օրը մեր ապական պիտի լա Հայաստանի մեջ, որովհետեւ ադի ինչպես որ սի առաջին անգամ Հայաստան, որ եկա, կարծես դուն եկա, եւ ես կուզեմ դուն վերադառնալ, ինչպես որ ասեցիք այդ պատմությունը, որ իդ վերադառնան եւ ցաղի եւ գանաչի բարձ, ուրեմն մենք հատ կը բզդի գաթիլ մնենք։ Շնորհակալ եմ, Լիլիթ։ Ես ագուզեմ խաղ երգինք ունենա, երգիրը եւ դնդեսության մեջ մեծ թեր խաղանք եւ կորձ ստեղծենք, եւ օդար բոլոր աշխարի գողմերեն ովևէ մեկ խանութ, որ մտնես, տեսնես Made in Armenian թրված է հագուստներու, կազակներու, գամ ովևէ մեկ արդատրության վրա տեսնենք, եւ օդարը, երբ որ ասես իրեն Հայաստան, քիտնա Հայաստանը ինչ է, եւ սե որ քիդե եւ ուզե քալ այցելել, եւ ինչպես դու գսիկ ովևէ մեկ անց, որ արդեն թուրսն է, հայրենիքին վիճակը անչափ լավը լավ, որ ասես որ երթամ իմ հայրենիքը սաբրիմ։ Շնորհակալ եմ շատ։ Մերսի։